Մարդարարածը պատասխանատու է իր արարքների համար, բայց ոչ իր զգացմունքների։ Ընկերության զգացմունքը դա անգնահատելի մի կարիք է, որն ունի ուրույն տեղը մարդու գաղափարի մեջ։ Ընկերությունը կամ լիակատար երջանկություն է, կամ էլ, թե պետք եղավ, կախվել բոլորով միասին։ Ընկերները բանտից ու կռվից չէին վախենա, չէին մոռանում իրենց հայրերին ու հարգում էին մեր սուրբ մայրերին, մի պատառհացը միասին կիսում և թե վիշտ լիներ, հավաքվում, կիսվում, իսկ եթե մեկի մատը փուշ մտներ, այդ ցավ տվողը շուտ կպատժվեր։ Ամեն մարդ իր դարդին, ինչպես միայնակ ուրին ու բարդին, ընկեր անունը հեռու է գնում, դրամն ու փառքն է հարգելի դառնում։ Իմ սրտի տունը ընկերոջ տուն է, և ինձ համար դա մի շատ թանկ անուն է, թանկ է ընկերը և նրա դերը, ու թող լինի ձեզ պաշտպան երկնքի դերը։ Ընկերս թող գա և դուրս թակի, լցնի գավաթը սեր ու հարգանքի, խմենք կենացը մեր ընկերների, պահենք հուշերը մեր լավ օրերի, օրերի, օրերի։